Երեք վարչապետը ազգային անվտանգության ծառայության նոր տնօրենի ներկայացնելիս անդրադարձավ նաև ինչպես ինքը ձևակերպեց այլ երկրների ազդեցության գործակալների այդ հարցին, սա եւս լուրջ խնդիր համարեց Հայաստանի ինքնիշխանության պետականության տեսանկյունից եւ այստեղ ասաց, որ նաեւ իր մտահոգությունները կապեց նաեւ այն պնդման հետ, որ Հայաստանում այլ երկրի քաղաքացիներ, որոնք չունեն Հայաստանի քաղաքացիություն, Հայաստանում քաղաքական լուրջ պրոցեսներ գեներացնելու փորձեր են անում, ռադիկալ հայտարարություններով հանդես գալիս, ասաց լինելով ոչ Հայաստանի քաղաքացի, ես նախ խնդրեի դուք ասեք ում մասին էր խոսքը, ովքեր Հայաստանի քաղաքացի չեն, բայց Հայաստանում այդպես Հիմա ես ձեզ թվում է, ես հիմա պետք է ասեմ, այս ինչան, այս ինչ է, այս ինչան, այս ինչ է։ Լուրջ մտածում ես, որ ասենք ես տենց որևիցե քաղաքական գործիչ իրավունք ունի կամ տենց նախադեպ եղա։ Լուրջ շոկ ջան, հարցը ձեր հարցը, ես ներողություն եմ խնդրում, բայց ձեր հարցի ես պատասխանը չեմ գտնում, որ լուրջ է, որովհետև քաղաքական գործիչը չի կարող քրեական կամ որևիցե կամ որևիցե դա նշանակում է ստորակետ կամ որևիցե նմանատիպ մեղադրանքի մասին անուն տալով խոսել, եթե չունի դրա ապացույցները։ Եթե չունի դրա ապացույցները, ես միջև օրս դες բան չեմ արել։ Հիմա նույնիսկ ինչ որ կայք, ինչ որ քաղաքական իրանց գործիչ անվանող մարդիկ ինձ դատի են տալիս իմ հայտարարությունները, բայց նորից եմ ասում, ես որևիցե բան չեմ ասում, որի տակ ես չունեմ առնվազն մի քիմիավորում։ Նման հարցեր ինձ մի տվեք։ Լավ, ուրիշ բան հարցեմ, բայց այսինքն չենք վերածելու սա ազատության եւ իմ հարցազրույցը։ Էլի ձեզ դրա համար եմ Վերջին հարց։ Այսինքն կան Հայաստանում կան մարդիկ, ովքեր քաղաքացի չեն, Հայաստանի քաղաքացիություն չունեն եւ ասում եմ ուրեմն կա, երբ որ ԱԱՑ տնօրենն լավ, չէ, Այժմ քո կարծիքը, երբ որ հետաքրքիր լինի, հարցազրույց կտաս կհայտնես։ Ձեր միտքը նորից կան մարդիկ, Այո, եթե վարչապետը ասում է ազգային անվտանգության ծառայության շենքում, բնական է, որ նման բան կա եւ դուք նես չի, որ ես առաջինն եմ կամ վարչապետը առաջինն է, որ տես բան է ասում։ Իսկ չեք տեսել, որ ասում են Հայաստանի Հանրապետությունը դե իր անվտանգությունը չի կարող ապահովել, դրա համար պետք է ինքը անդամակցի որևիցե միության։ Չեք լսել տենց արտահայտություն։ Սա առաջին լսել եք, ես չգիտեմ դրա մաս դուք կոնկրետացում եք ուզում։ Ես ձեզ ասում եմ, ես դրա իրավունքը չունեմ անելու։ Այլ հարց չունեմ։ Վերջացավ։ Պարոն Սիմոնյան, օրեր առաջ Վեհարանում տեղի ունեցավ, հա, ԱԱԾ աշխատակիցների ոստիկանության ներխուժում, այնուամենայնիվ հնարավոր չէր կանխել այդ ամենը, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Միքայել Աջապայանը համապատասխան չէր ծանուցվել եւ ծանուցման պարագայում կկարողանար ներկայանալ, հա, բարույթն իրականացնող մարմին, բայց հնչում են տեսակետներ, որ միտումնավոր է դա իրականացվել, որպեսզի ճնշում գործադրվի եւս մեկ անգամ եկեղեցու նկատմամբ։ Նախ որևիցե մեկը չի ներխուժել Վեհարանի տարածք նախամուտքի մոտ են եղել։ Երկրորդը նույն ձեր նշած անձը շատ լավ իմանալով փախել էր, բախկվել էր այդտեղ մտածելով, որ այդտեղ ինքը իրեն կարող է պաշտպանված գալ եւ դա ակնհայտ էր։ Երկրորդը եկեք մի բան հասկանանք, էլի հիմա մեր ընդդիմադիր գործընկերներն են եկել իրանց դոշ են ծեցում, կա դատարանի որոշում եւ գնալ մտնել ինչ որ միտեղ եւ փորձել պատասպարվել եւ դատարանի որոշումը որպեսզի չկատարվի, դա անընդունելի է։ Եվ վերջո իշխանությունը տեսնելով, ոստիկանությունը տեսնելով, որ նման ԱԱԾ-ն, չեմ հիշում կոնկրետ որ մարմիններ իրականացնում, ազգային անվտանգության ծառայությունը տեսնելով, որ իրավիճակը կարող է լարվել, ընդհակառակը դուրս եկա, որպեսզի ցույց դնի, որ նման բան անելու նպատակ չկա եւ իրենց գործառույթն են իրականացնում։ Թե մեկի մոտ ինչ-որ կարծիք կա, որ ԱԱԾ-ն ցանկության դեպքում, ասենք չեմ 300 կամ 400 հոգի որ մարդ լինի, չի կարող մտնել այդտեղից մեկին դուրս անել, իհարկե կարող է, բայց այդպես քայլի չգնաց։ Ի պատիվ մեր ԱԱԾ-ի պետք է ասեմ, որ շատ ճիշտ որոշում կայացրեցի, որովհետև այդ ամեն ինչը արված էր այդ շոուն կազմակերպելու համար։ Ես կնստեմ ավտոն, հետո ինձ չեն թողնի, հետո ես դուրս կգամ մեքենայից, հետո ես ոդկով կգնամ։ Դե լավ եկեք հերիքա ոդկով գնամ, բանով մեքենայով կգամ։ Ինչ դերասանություններ ուզում եմ հասկանալ։ Բայց եթե փախչելու ներողություն, փախչելու միտում ունենար։ Քրեական գործը հարուցվել է հունիսի 17-ին ըստ դատախազության, բայց ազգային անվտանգության ծառայությունը հունիսի 25-ին է միայն որոշում, որ փախչելը մենակ գնալ թաքնվելով չի, պարզա չէ, որ Հայաստանում դժվար կարողանար ինքը թաքնվել։ Իմաստը շոու սարքելն է։ Իմաստը մարդկանց հրահրելն է, տեսեք հիմա ինչ է կատարվում։ Մենք ասում ենք այս մարդը եկեղեցական կանոնն է խախտել,
ասում են մենք այդ հարցերին ինչ որ բան լալահարաշ ձայնով ինչ որ բաներ են ասում, ոչ մեկ չի կարողանում հասկանալ թե ինչ են ասում։ Դուք հասկացել եք այսքան ժամանակ լրագրողներով։ Դուք այսքան լավ լրագրողներով գալիս եք քաղաքական գործիչներին, ազգային ժողովի նախագահային, վարչապետին հարց եք տալի, կոնկրետ պատասխան եք վերցնում։ Դուք այսքան ժամանակ հասկացել եք իրենք ինչ են ասում։ Իրանց նպատակը շոու անելն է։ Ասում ենք մարդը հանցագործություն է արել, բանը տեսանյութեր են հրապարակվել, բան են հրապարակվել, ինչ ասես ասում են, բացի հստակ պատասխան տալուց։ Իրանց հորերին են, հերերին են հիշում, Աստվածաշնչից են խոսում, չգիտեմ, նախկիններից են խոսում, ներկաներից են խոսում, կոնկրետ ոչ մի բան չեն ասում։ Սա արվում է շոու անելու համար։